Որտեղ գոնե այն հարցերում, որոնք մեր համար կենսական նշանակություն ունեն, անվտանգություն, պաշտպանություն, արտաքին քաղաքականություն, մենք կենվենք գիտելիքի, փորձի, հետևողականության վրա և չեն կանի քայլեր, որոնք կարող են թույլատրել մեր դիրքերը այս տարածաշրջանում։ Պարոն Սարգսյան, մեկ տարի առաջ I very much hope for a high turnout and a high rate participation because I think it's extremely important at this moment. And I very much hope that we can get out of these elections with a more consolidated society, with more people really feeling strong about the governments they have formed and about the future of this country. And for the Republican Party, do you expect the majority of the seats in the court? Well, for Republican Party, I very much hope that we can get out of this with a feeling of achieved results from this campaign and this particular moment of our Baron Sarkisyan, մեկ տարի առաջ հանրապետական կուսակցությունը Մենք ճիշտ ասած բացարձակ վարչական լծակների վրա հույս չենք էլ դրել այս ընտրություններում մենք աշխատել ենք քարոշական շատ ակտիվ պաշարով մենք ունեցել ենք ակտիվ շփումներ ընտրողների հետ եւ հերոստատեսյան միջոցով որտեղ կարճ ընտրաշավոր այլ մեծ հնարավորություններ չեր թողնում եւ տեղերում եւ ռեյտինգային տեխնացիաների միջոցով մենք հույս ունենք որ մեր մտահոգությունները մեր մտածումները հասել են ընտրողին եւ հասարակությանը եւ հույս ունենք որ այդ հասարակությունը այսօր կվստահի մեզ եւ կտա իր ձայնը հավասարակշռող կարևոր 2017-ի նման մեծ դիվ կփոփեք։ Բանավեճը ինչպես կարող է ազդել ուժերի վրա։ Ես չեմ կարծում, որ Քարոզ Արշավը ես եմ, որ պետք է գնահատեմ, ես կարծում եմ, մեր հանրությունը հնարավորություն ունեցավ շատ մանրամասն լսելու մեր դիրքորոշումները, մեր կարծիքները։ Մենք բազմիցս հնչեցրել ենք նաև պաշտոնական հայտարարությունների մեջ մեր մտահոգությունները ճնշումների հետ կապված, տեխնացիաների վստահված անձանց եւ այլն։ Բայց հույս ունեմ, որ այսօր քվեարկությունը կանցնի հանգիստ, հաշվարկ ձայների կանցնի թափանցիկ եւ հասկանալի մթնոլորտում եւ առավոտյան մենք կարողանանք արդյունքներով, որոնք բոլորի համար ընդունելի։